Gold с Tarza 22 Tarekane. Արդեն որերորդ տարին է Gold Star սպարային ստուդիայի սաները մասնակցում են միջազգային փառատոներին։ 2015 թվականի ամռանը Իսպանիայի Մադրիդ եւ Վալենսիա քաղաքներում միջազգային փառատոներին մասնակցելուց հետո Արման Ղուկասյանը հրավիրվեց Բարսելոն որպես միջազգային ժյուրիի անդամ։ Եվ Չեխիա որպես ժյուրիի նախագահ։ Transforme en cas de gare. Quand tu t'en vas, je suis. Ամբողջ նոյեմբեր ամսվա ընթացքում Արման Ղուկասյանը, որպես միջազգային ժյուրիի անդամ, հրավիրվել է Չեխիա, Ռուսաստան, Բելգիա, Լիտվա, Հոլանդիա, Իտալիա. Թվականի սկզբից Արման Ղուկասյանի ղեկավարած կատարողական արվեստի համաշխարհային ասոցիացիայի հովանավերքո անցկացվեցին միջազգային փառատոներ Պյատիգորսկում, Լվովում, Մոլդովայում, Չեխիայում, Պերուում։ Որտեղ Արման Ղուկասյանը նաև ժյուրիի նախագահն էր։ Je ne sais plus où aller. Tu es partout. Je suis malade, complètement malade. Je verse mon sang dans ton corps et je suis comme un oiseau mort. Quand toi tu dors, je suis malade. Իսկ ապրիլին Կոլումբիայի Կարտախենա քաղաքում անցկացվեց ասոցիացիայի անդամ ամերիկյան երկրների առաջին կոնգրեսը, որին մասնակցեցին 15 երկրների ներկայացուցիչներ։ Դրան զուգահեռ Արման Ղուկասյանը հրավիրվում է տարբեր երկրներ Փարի վարպետություն դասավանդելու։ Նման դասեր են անցկացվել Սանկտ Պետերբուրգում, Կրասնոդարում, Չեխիայում, Ֆինլանդիայում, Անգլիայում, Լիտվայում, Լատվիայում, Էստոնիայում, որտեղ նաև նա ժյուրիի անդամ էր։ Սա համաշխարհային ասոցիացիայի աշխատանքների միայն մի մասն է։ 2016 թվականի մարտի 5-ին առաջին անգամ անցկացվեց Հայաստանի գավաթի պարային առաջնությունը։ Ma mère sortait le soir et qu'elle me laissait seule avec mon désespoir. Je suis Մարտի վերջին հանրապետական առաջին երիտասարդ երաժիշտ կատարողների Սայաթ Նովա մրցույթը։ Ապրիլի 29-ին Պարարվեստի միջազգային օրը Գյումրիում անցկացվեց Պարային մեծ փառատոն, որին մասնակցեց Հայաստանի տարբեր քաղաքներից եւ մարզերից ժամանած 40 պարախում։ Այս ամենն ամբողջացնում է նաեւ միջազգային փառատոներին մասնակցած հայ երգիչ երգչուհիների հաղթանակները։ Նրանք նվաճել են 17 Grand Prix, 20 առաջին եւ 4 երկրորդ մրցանակներ Ռուսաստանում, Իտալիայում, Չեխիայում, Իսպանիայում, Վրաստանում, Բուլղարիայում, Լեհաստանում, Ֆրանսիայում, Հունաստանում, Ֆինլանդիայում, Մալթայում, Անգլիայում, Լիտվայում, Լատվիայում, Էստոնիայում, Ուկրաինայում, Մոլդովայում եւ
Chorvatiaïum. Այս ամենի արդյունքում Արման Լուկասյանն արժանացել է Ռուսաստանի Դաշնության Մշակույթի Նախարարության Մալթյան Խաչ շքանշանին և Իտալիայի Մշակույթի Նախարարության Հռոմի Պապ Ֆրանցիսկոս ոսկե մեդալին։ Եվ ի վերջո, այս համերգից ընդամենը 8 օր հետո Արման Ղուկասյանի ասոցիացիան կանցկացնի արդեն 3-րդ ամենամյա միջազգային Կովկասի առաջնության փառատոնը, որին մասնակցում են երգիչներ, երգչուհիներ, պարային խմբեր և երաժիշտներ 18 երկրներից և իհարկե պատվավոր միջազգային ժյուրի 14 երկրներից. 2016 թվականի սեպտեմբերի 9-ից 15-ը Բրազիլիայի Մարանյան քաղաքում տեղի կունենա կատարողական արվեստի համաշխարհային ասոցիացիայի առաջին համաշխարհային ասամբլեան, որին կմասնակցեն կատարողական արվեստի համաշխարհային ասոցիացիայի 66 երկրների ներկայացուցիչների մեծ մասը, իսկ հոկտեմբերին Լոնդոնում կանցկացվի կատարողական արվեստի աշխարհի երկրորդ առաջնությունը։ Կատարողական արվեստի համաշխարհային ասոցիացիան 2016 թվականի սեպտեմբերի 1-ին մեծ շուքով կնշի իր ստեղծման 2 ամյակը, Gold Stars-ը 22 տարեկանը։ Շնորհավոր։